Մեկ մեղադրում են հողեր հանձնելու, մեկ մեղադրում են հողեր չհանձնելու մեջ։ Այդ է մեկը մյուսին չեզոքացնում, դրա համար եմ ես միջև Հայաստանի վարչապետ։ Այս ասուլիսից անցավ եւս 1 տարի։ Նա դեռ վարչապետ է եւ ուրեմն կարելի է աշխարհակաղակական նոր վերլուծությունների հուշագրություն վարել Facebook-ում։ Նիկոլ Փաշինյանը ստատուսների շարք է նախաձեռնել։ Այսօրվա ստատուսով նա տեղեկացնում է, որ աշխարհի եւ միջազգային հարաբերությունների մասին մեր պատկերացումները մակերեսային են։ Խրիմյան հայրիկի ավանդած պատկերացումները Փաշինյանի բառով հարդարել ենք փաթեթավորել ժապավեններով ու ժանյակներով, բայց աշխարհը ճանաչելու մեր մեթոդի մեջ շատ բան չենք փոխել։ Ու ինչ լավ է, որ կա իր կառավարությունը, որ բալանսավորված ու բալանսավորման արտաքին քաղաքականություն է վարում, ոչ միայն աշխարհի մասին մեր պատկերացումները, այլև մեր մասին աշխարհի պատկերացումները էապես լավարկելու համար։ Որից սկսած դա ստանդարտի հարց է։ Սեփական փորը սեփական ստանդարտներին հարմարեցնել առայժմ չի կարողանում, չնայած չդաթարող հեծանվաշոուներին 64 կիլոմետր, բայց նորանոր խորհուրդներով է հեղեղում Facebook-ը։ Ինչպես ճիշտ վերաբերվել հայրենիքին, ինչպես ճիշտ վերլուծել ժողովրդական ասացվածքները, ինչպես պայքարել ցելուլիտի դեմ, չէ, այս վերջինը ուրիշ բլոգերի էջից էր։ Եվ բլոգինգի բոլոր օրենքներով էջը համեմում է սիրուն տեսանյութերով։ Ռոմանտիկ տեսանյութերով։ Հանգստյան օրերին հասցնում է գյուղական կյանքի ավանդույթները վերաբացահայտել ու տեղում գյուղացիներին աշխարհաճանաչողության դասեր տալ։ Վերադաստիարակել հայոց հնագույն ազգին, չափազանց պատասխանատու, պատմական առաքելություն է ստանձնել հայոց բազմաչարչար վարչապետը, որի չտեսնված աշխարհաճանաչողության հետևանքով 6 տարում առնվազն 5 պատերազմ է տեսել հայ ժողովուրդը։ Հին աշխարակարգի փլուզման ամենավտանգավոր պահին նա ցույց է տալիս, թե հանուն ինքնիշխանության աջուձախ երկաթե շերեփներ է ճոճում, իր արխառնելով իրականն ու պատմականը, ճշնամուն ու դաշնակցին, ճիշտն ու սուտը, հավերժականն ու անցողիկը։ Եթե մեկը մյուսին չեզոքացնում, դրա համար եմ ես միջև Հայաստանի վարչապետ։ Լարա Արաքելյան, Հայլուր։